Բացառիկ եթեր։ Այսօր իմ տաղավարի հյուրը սիրված երգչուհի Մայա Մարգարյանն է։ Պատրաստ չէի, որ այսքան տարի հետո ինձ կհիշեն։ 6 տարվա դադարից հետո Մայան վերադարձել է հայրենիք։ Ես հասկացա, որ ես մենակ եմ օտար երկրում եւ ունեմ զավակ, ու ես հավաքվել եմ, ես ձգվել եմ ու գնում եմ։ Արդյոք Մայա Մարգարյանը կվերադառնա ասպարեզ ու նորից կբարձրանա բեմ ու կշարունակի երգել։ Դա շատ հանգամանքներից է կախված։ Օտար ափերում ինչ դժվարություններ է հաղթահարել Մայա Մարգարյանը։ Այնքան շատ են, որ արդեն ուրիշ ճար չկար, սկսում ես ամեն ինչին հումորով նայել։ Բացառիկ եւ միակ հարցազրույցը, որի ընթացքում դուք կստանաք ձեզ հուզող բոլոր հարցերի պատասխանները։ Պահ եկավ, երբ որ ես իսկապես ինձ կորցրել էի, չէի հասկանում ես դեպի ուր պիտի շարժվեմ։ Ինչու Մայա Մարգարյանը թողեց հայրենիքը եւ տեղափոխվեց բնակվելու Ֆրանսիայում։ Որոշեցի ուղղակի իմ մթնոլորտը, որում ես գտնվում եմ, կտրականապես փոխել։ Համեցեք եւ ձեր անակնկալ ներկայությամբ անակնկալի բերեք Մայա Մարգարյանին։ Օ, ես ինչ լավ բան արեցի։ Ո՞վ է Մայա Մարգարյանի անակնկալ նամակի հեղինակը։ Ես սիրում եմ քեզ, իմ Մայուշա։ Ո՞վ է նամակի հեղինակը։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։